γυροσκούνα την γερτά μου. Αχάρτε καβίτε ούτε τάντα δε Γερουσαλέμ. Σένε Γερουσαλέμ καβάτα, χύπνα τσουκιά λεσού. Ολόρτσελερε, γυρότσελερε, όμουκα, βορδές Ισραήλιν εργαφίτσνε, γυρότ πάνουν ίνκο ουτούν μαρουτσαμενού. Βορομεδέ, όγκνε στεγήν, μερ τα καμορδέρα, όνερ τα μικρή, γεπτυρδάν ατόρα. Ուստի խաղաղություն խնդրեցեք Երուսաղեմի համար, ով զայն սիրոներ և միշտ չեն մնակ։ Խաղաղություն բարիսներու Երուսաղեմ, գանգուն մնա աշխարհակները։ Եղբայրներուս և ընկերներուս սիրուն խաղաղություն ուզեմ հեծի համար։ Հարդանք օրը, որ դիհին և սուրբ հոգին։ Այժմ և միշտ և ավիդյանս հավիդենի Amen. Մարդիկը սիրելու համար իր պարգև խոնարհեցավ,
Եվ սուր բույսեն մարմացավ, չարչարվեցավ, որպեսի իրեն դարձի բերը մեզ մոլորացներս, Եվ ապա երբին քեզի ամբարձավ, ով Հայր, որպեսի դեպի ամենագան կյանք ճամպա բանա մեզի համար, իր աշակերտներում հրամայելով, որ իր պատվիրանները պահեն իրենց կյանքի ամբողջ դևողության, հոստանալով հարմար ադենին հավիտենական կյանքը դար իրենց, արդ ու այս ծարաներդ ևս, Հովաննեսն ու Տիգրանը, Սուրբ Արաքյաններու հետևողը լալով, հապակեցան այս աստիճանին, ուստի գաղաչենք քեզի, հարերար և ազումողոր մասված, լսե մեր աղաչանքներուն, նաև մեր բոլոր ինահոտներուն, և ու ծարաներդ Հովաննեսը և Տիգրանը, զորս ընդրեցիր և կանչեցիր, որպեսի խնգարգել Սուրբ սեղանիչ, սպասարգել և ասվածային պատվիրանները կարդան, իրենց կոչումի մեջ Սուրբ պահեսանով, հզոր և ամենագալ դեր, թուն որ ամենասուրբ ես, ընդրե ասոնք և արժանի իրեն կատարյալ իմաստության և սեդողության ասվածաշունչի ընդերծումներ հասկնալու և ստայն եմ կատարելու, այնպես սրել որ ամոթով չմնամ և չարադավորվին, որպեսի հարմար ադենին հասնին սարգավակության մեծ աստիճանին, հեզություն, խոնարություն և բարգեշտություն շնորհ իրենց, կուսուր հոգիդ պճեանոց վրա, որպեսի արժանի լան քիշեր ցերեկ, դաջարիդ և պատվիրաններուդ մասին խորելու, Եվ արժանի իր սրբության սպասավորելու կուսուր եկեղեցիդ, կուվորդիդ Քրիստոսի ողորմությամբ և գտությամբ, որ ունեդ քեզի օրդ և Սուրբ Հոգին կվայելեն հարկը, իշխանությունն ու բադիվը այժմ և միշտ և ամիդյանս հավիդենից, ամեն։ Մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի ցերքեն արեք մաքուր և սուրբ այս ուրարները և մեղքի բոլոր պատրանքները թոթապեցեք, երբ իր ներկայության կգանքնիք, ձեր կյանք ու վարկը օրինակ թողը լալ այս ժողովրդին, որ սուրբ հավատքով Քրիստոսի միացած է, որպեսի տեսնեն ու կատարեն այն ամենը, որոցմով գրնան բոլորս հասնին կյանքին, այսինքն ներդիրոջ Հիսուս Քրիստոս հետ միության, անիգա ավիտյան օրգյան է, ամեն։ Հարկեց դեր ասված մեր, Սուրբ խաչի մս աղաչեց, Սուրբս դեր զիսովա կրկեսեց մեզի մեղաց, և կեցի շորի բողնության իրու ամենագալ դեր ասված մեր կեցո և բողնյան։ Բահբանիչ և ույս հավադացելոց Քրիստոս ասված մեր, բահբյա բահբանյա և որդյա զասպսայոց, ձեգեղեցին Հայաստանյայց և զնոր ուրարակիրս Հայաստանյայց արագերական Սուրբ եկեղեցվով, ընդովանյավ Սուրբ և բատկական խաչի մտքով ի խաղաղության, հրգյա ազատյա հերևելի և աներևույթ դժնամյաց, արժանավորյա կողության պարավորել սկեզ, ընդհոր և ընձրպողոտվույթ, այժմ և միշտ և ամիդյանս հավիդենից, ամեն։ Անդոր և որդվով և հոգվույն սրբով, ամեն։ Հարկ և կողություն գվերանակեն արպացյան աստված, որ այսօր անգամի ևս բադիվը շնորկը և ուրախությունը դված մեզի փոլովիս համախմբվելու իր օրգյան այս դան մեջ և աղոթքի կանգնելու իր ահավոր, հարավոր, միաժամանակ օրգյան ներկայության առջև։ Ամեն անգամ, որ մենք բոլորս համախումբ ներկայություն կթարնանք Աստծո տաճարի մեջ և աղոթքը կդարձնենք
մեզ գաբող ճշմարտությունը մեր արարիչին հետ, մենք սիրելի ժողովուրդ ավելի ուժեղ դառնանք, ոչ թե միայն մտքով, այլև մեր հոգիով, ևս առավել մեր կյանքով ու մարմինով. Այսօր բոլոր մարդիկ ամբողջ աշխարհի տարածքին ուժ ուզեն ունենալ ապրելու համար, բայց մենք դաջալի մեջ կանգնած Աստուծո զասված կգոչենք մեր կյանքին ուժը, որ հնագելով մեր հոգիին մեջ, մեր կյանքին մեջ, մեր ընտանիքներում մեջ և մեր հավաքական կյանքի մեջ, այդ խոսքով մեծ ընտանիքի մեջ, մեզ կբահե դոգում և ուժեր կյանքեն եկող սարասան դժվարություններում թեմ։ Այսօր մենք կողունակ ենք, որովհետև Սուրբ Պատրաստի խորհրդին ընդմեջ են, մենք կսկանք Հիսուս Քրիստոսի օրդնյալ ներդարությունը մեր հոգիի մեջ։ Այսօր մենք ուրախ ենք, որովհետև մեր երկնավոր հայրը անգամ ևս կսկացել է իր հայրական և նորոգող ներդարությունը մեր կյանքի մեջ։ Այսօր մեր հոգին կլեցվի անբացատրելի երջանկությամբ, որովհետև խորհրդինը մեջ են այս մեծ Սուրբ Պատարագի, մենք անգամ ևս կվերացահինք Սուրբ Հոգու շնորհներով, ոչ թե որովհետև մենք արժանի ենք այդ բոլորին, ոչ, կծահինք, որովհետև Աստված ինք մեզ կարաչնորդ է հոգևոր ծախումին, ինք ուզե, որ մենք բոլորսալ և որ մեզ մարդեր անհատ առ անհատ և որ մեզ ժողովուրդ ծախումը լանք մեր կյանքի ընթացքին։ Այս ուրախ եմ օրդյան օրվա մեջ ես այսօր ողջունեմ հոգևորական հայրենու ներկայությունը ընդհանրապես և ուզեմ մասնավորել ներկայությունը Մեծիդանն Կիլիկիո երեցակույն հոգևորականներն այս թեմի մեջ առաջնորդական պաշտոնով մեծ ծառայություններ բերած Գերաշնոր Դեր Եփրեմ Սրբազան Արքեպիսկոպոս Տավարքյանի ներկայությունը, որովհետև այսօր մեր սիրելի Եփրեմ Սրբազանը այսօր կդառնան 80 տարեկան։ Սիրելի Սրբազան, Աստծո այս Սուրբ օրն է, Աստծո այս Սուրբ տաճարն, ու դուք նաև խառնած եք ձեր գործը, ձեր քրտինք և ձեր աշխատանքը մինչև քմբեթ, ուրախ եմ, որ այսօր ներկայություն եք այս Սուրբ Պատարագի խորհրդին, և որպես առաջնորդ հանուն մեր թեմի և ազգային վարչության և կրոնական ժողովին և այս թեմեն ներս գործող մեր բոլոր միություններում և դարիցներում և մեր ժողովրդի բոլոր ծավալներում շնորհավորեմ ձեզ։ Շատ ուրախ եմ, որ մեր կյանքի մեջ եք սրբազան և ձեր ներկայությամբ ուրախություն կվաճարեք մեզի բոլորիս։ Կմաղթենք նոր տասնամյակներ և Եփրեմ Սրբազանին։ Այսօր մենք կատարեցինք այս Սուրբ Եկեղեցու մեջ ուրարի դրդություն երկու տվիրներու Հովհաննեսին և Իկրանին, որ Աստուծո այս տաճարի մեջ ներկայություն են Աստուծո աչքին։ Այսօր մարդերը ուզեն տեսնվին մարդերեն, բայց մարդերը կանչված են տեսնվելու արարիչեն։ Այսօր մարդերը չի կտապեն, որպես ուրիշներ իրենք տեսնեն, բայց օրդնյալ ու հաղթական է այն մարդը, որ կտեսնվի արարիչեն, այսինքն Աստուծվեն։ Այս երկու դղակը այսօր տեսնվեցան արարիչեն մեր երկնավոր որմեն և Հիսուս Քրիստոսի Սուրբ Խաչի խորհրդանիշ ուրարները ստացան,
որպես բադիվ ծառայության մեր գեղեցկ յանքերներս ամեն անգամ որ մարդը նոր պաշտոնի կբարձրանա պետք է նախ ծունգի քա չգա մեծնալ առանց խոնարելու չգա բարձրանալ առանց ծունգի իջնելու Թբրած խոնարհագույն աստիճանները սկսյալ մինչև հայրաբերական բարձրագույն բադիր նախ մարդը ծունգի կուքա աստուծո առջև որպեսզի ապա անկանգուն մնա ժողովրդի առջև Սիրելի Քավ և Հովհաննես ես կմաղթեմ ձեզին որ ձեր սերը շատնա աստուծո տաճարի նկատմամբ Գերեւի թե ինչպես երկյուղածության կմասնակցիք կյանքապետ ու կենարար Սուրբ Պատարագի խորհրդին, կտեսնեք թե ինչպես սեր ունիք տաճարի նկատմամբ և տաճարը շարժող արարիչին նկատմամբ. Անցնող տարիներում ես տեսա թե ինչպիսի բծախնդրության մեկը հարաբերաբար ավելի երկեց, մույսը ուրիշ ձևով խորանից հրացարայություն բերավ, կմաղթեմ, որ ավելի կապվի և ավելի կարճի ընդհանրապես հայի գեղեցկով և մասնավորապար Հալիլուդի Սուրբ Գարաբեթի գեղեցկով։ Եվ կհուսամ, որ ավելի զարգանալ ձեր հոգևոր կյանքի մեջ, ձեր գեղեցական քիմության մեջ և հարմարագույն առիթին և ասված ինքը դնորին է նաև ստանալ սակավակության մեծ աստիճան։ Կշնորհավորեմ ձեզ և ձեր բոլոր հարազատները Սուրբ Գարաբեթի գեղեցկով հոգևոր հովիվը, հոգաբարձական կազմը, մեծ ընտանիքը, ձեր սակավակ եղբայրները և ժողովրդի բոլոր զավակները։ Այսօր Քյութ Խաչի Դոմն է։ Այսօր Իսուս Քրիստոսի խաչը կգտնվի և կհայտնվի մարդու։ Գտնողը դին մնե, կնոջն աշխատանքով Երևան կա Իսուս Քրիստոսին խաչապայրը, որ նետված է, մեկում դրված է, աղբեր դրված է ինանոր վրա, անդեսված բայրը մեջ կգտնվեր։ Սակայն գինը քրիստոնյա հեղինե թագուհին կորոշեր ընտրել և գտնել խաչ։ Եվ երկար աշխատանք է ետք, չորրորդ տարու առաջին հիսուն ամ կգտնե Իսուս Քրիստոսին խաչը։ Հեղինե թագուհին գտնելու համար ճամփա երավ և ընտրեց, և իր հավատքին համաձայն գտավ Քրիստոսի խաչը։ Մենք երբեմն մեր կյանքի մեջ բաներ ուզենք ընտրել, երբեմն կգտնենք և երբեմն չենք գտնել, բայց այսօր անդոնը կսորվեցնեմ եսի, որ մասնավորապար հոգևոր կյանք են ներս, մենք եթե ուզենք գտնել, հապա պետք է ընտրենք։ Այսօր Հիսուս Քրիստոս ներկայություն է մեր սրտի մեջ և պետք է որ ներկայությունը լա մեր կյանքի մեջ, մենք քրիստոնյաներ ենք, մենք քնված ենք, փրկված ենք, ազատագրված ենք, մեր կեն Հիսուս Քրիստոսին տված արյան շնորհիվ, բայց երբեմն այնքան կմտահոգվինք երկրավոր գործերով, մեր աշխատանքներով, մեր դուներով և ոչ այնքան կարևոր հարցերով, որ առանց անդրադառնալ և գիտակցելու կգործընծնենք Իսուս Քրիստոսի խաչը։ Մենք կմոռանանք մեր սրտի հատակը, մենք կմոռանանք և կանենք դուրս մեր սրտեր և կյանքեր, և հանկարծ կտեսնենք, որ պետք եղածի չափ ուժեղ չենք այսօր, այս շաբաթ, այս ամիս կամ այս տարի,
որովհետև խաչը ներգաղջեր մեր կյանքի մեջ։ Չկան մարդ այս աշխարհի տարածքին, որ օրը, շաբաթը, ամիսը, տարինը գործընծուցած չլա Հիսուս Քրիստոսի խաչը։ Կյանքը այնպես կարծած է, մանավանդ այս երկրի մեջ, Ամերիկայի Միացյալ Նահանգների մեջ, որ այնքան դրություններ կան մարդոց կյանքի մեջ, որ այդ դրություններու մեջ կմոռնանք խաչին կարևորություն մեր կյանքի մեջ։ Խաչը կհանենք, մեմը դուրս կտնենք, մեմը ետ կառնենք և մեր սրտին կենտրոնը կբահենք։ Մենք հրավիրված ենք խաչը հարցը դեղ մտնելու, ոչ թե դան առաստաղին կակնարկեմ, այլ մեր հոգվո մեջ բարձրագույն դեղ կտնելու։ Որպես երբ փոթորիկները փչեն մեր կյանքեր ներս, դժվարություններ, ցախորդություններ, հիվանդություններ, մեղքեր, մոլություններ, մոտ գործեն մեր կյանքի մեջ, մենք հարիմը կարենանք վստահին։ Այսօր դուր որոգը վստահիս։ Բոլորս հավիրված ենք վստահելու միայն մեկ ճշմարտության՝ Հիսուս Քրիստոսին, որ խաչ բարձրացավ, որպեսզի մեզ բոլորս վառ բերեն մեղքի խաչեն, ինք տապեց իր արյունը, որպեսզի մեզ կնե մեղքի վյարքեն։ Խորհրդատությունս կավարտեմ ասելով, այսօր գտնալու օրը։ Ժամանակ դրամատրեցեք և Քրիստոսը պնդրեցեք և Քրիստոսը կդեք ձեր կյանքի մեջ։ Հեղինե Թագուհին կդավ Քրիստոսի խաչը։ Այսօր ես կոչ ուղեմ մեր մայրերուն և քույրերուն, որպես իրենց ընդամենյան կյանքեն ներս պնդրեն ու կդնեն Քրիստոսի խաչը։ Կինը ևս իր եզակի ներդրում ունի քրիստոնեական կյանքեն ներս Հիսուս Քրիստոսի անունը պարագորելու գործընթացի մեջ։ Եվ այսօր մասնավորապես դարձյալ կգտնեմ ասելով, գոչ ուղեմ մեր մայրերուն և մեր քույրերուն, որպես իրենց ընդանեկան կյանքի մեկ անգույնը պահված կամ թաղված Քրիստոսի խաչը մեջտեղ անեն ու բարձենան Քրիստոսի խաչով։ Պողոս Արաքյալին արելով, որ քավ լիցի, չլատ է ես իմ կյանքիս մեջ բարձենամ, հբարդանամ Հիսուս Քրիստոսի խաչեն զատ ուրիշ անով։ Թող որ բոլորս մնանք Սուրբ խաչի հովանավորության ու պաշտպանության տակ, և մենք անհատապար, և մեր ընտանիքները, և մեր ազգը ամբողջ, Լոս Անջելեսերս սկսյալ մինչև Մայր Հայաստան, այսօր և միշտ։ Amen. Yeah.
ինչպես միշտ հարցյալ գրավիրեմ բոլորը, որ միասին առոտենք մեր համայն ինչեցյալներում անկենական կյանքի երանության և անոնց հոգիներում ու սավորության համար։ Բայց այսօր դուք տվեք, որ առոտ պարձացում եմ ես հանում Արևմտյան գենի բարեխնամ առաջնորդ սրբազանով, հանուն գերաշնորդ Էրեբրեմ սրբազանին, հանուն գերաբադիր Արմինոնին և անձնավես Փոլ Բալդատյանի մահվան դաստանյակին առիթով ցավակցություն հայտնելու համար իր քրոջ Անահիտին և համայն հարազատներու ներկա դեպացակը։ Արդարև, այսօր սրբազան հայրը նախագահել օկեանության դաշտանին իր հարկանքը ընծայելու Փոլի կարծը հուշադակին ու մեզ նաև գերաշնոր և գերաբադին հոգևոր հայրերը ներկայը Փոլի հիշադակը արկելու համար։ Օրդյան լայն հիշադակը Աստված հոգի լուսավոր է, լույսերում բնակիցնացում է և իր հարազատներում պարգևել Սուրբ Հոգևոր Մարդկանց։ Amen. Որ ես խորսքով գերտամ, քանի որ հայրս
ինձ մեծ է, այս բոլորը թեր չեղած ասի ցեզի, որպեսի էր իրականանա այն ատեն հավատա. Եվ ամայն են չեցելոցըն գրիկորյան եր պասիտյան
Հերյան ապոյի, Հերյան ապրամի երիի, Հարութի եր սոսիի, Հարուսյան հավոպի եր տերմնեի, Եր հարյան եր սապետի, Չապարյան մանուշակի, Մակարյան ողնանի, Չավլասյան արսենի, Մուրատյան այդայի, Մերքիսետյան չոզեքի, Եվ ամայնը չեցելոցը, Չավլասյան եր Մուրատյան կեր պարձանածը, Հապուր մեզի կարստյան արկայության կոր, Արա արշանի ողորդյան, Կավտյան եր ողորդյան մեղաց, Հասավորյան այսարացո, Հանցուր պստո, Հաչանումյան դասում, Սիտվեստեր եմ առարիչ ամենեցում, Դարավոր գենքանյացեր մերը ռոց, Եվ կեզ բայրը պարկի շանցուր եմ ագի, Այշմ եմ միշ, եմ հավիտյանս հավիտենից ամեն։ Որդյան դերներ Իսուս Քրիստոս ամեն։ Thank you.